Տարվա մեջ մեկ անգամ Ռուսաստանի և նոր Նախիջևանի թեմի բոլոր քահանաները մեկտեղվում են մեկ հարկի տակ։ Մայիսի 26-ը թեմական կյանքում այդ պատմական օրերից է։ Ռուսաստանի տարբեր քաղաքներից, Միջին Ասիայից և Մոլդովայից ժամանած հոգևորականները Սուրբ Պայծառակերպություն մայր տաճարում միասին նշեցին տիրոջ համբարձման տոնը։ Մոսկվա բնակ հայերի հետ միասին Սուրբ Պատարագին 41 հոգևորական էր աղոթում։ Նրանք Մոսկվային ժամանել քահանայած երրորդ հերթական ժողովին մասնակցելու և տիրոջ համբարձման տոնը միասին նշելու։ Աստված եկավ աշխարհ բերելով իր հետ կենարար ու փրկարար աստվածային սերը, որով ապրեց, հրաշագործեց, հարություն առավ ու համբարձվեց, հաղթեց աշխարհին, խոստանալով, կտակելով, որ լինելու է ընդմիշտ մեզ հետ։ Եվ այսօրվա տոնի խորհրդով պատգամ թողեց մեզ. Սիրեք մեկդ մյուսին և կսիրվեք ու կորտնվեք Աստծուց։ Թեմակալ առաջնորդ Եզրաս Սրբազանի հանդիսապետությամբ Տերունի տոնին նվիրված Սուրբ Պատարագը մատուցեց Սանկտ Պետերբուրգի Սուրբ Հարություն եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Եփրեմ քահանա Զարգարյանը։ Տեր հայրը ներկայացրեց համբարձման տոնի խորհուրդը, հիշեցնելով տիրոջ խոստումը, որ մեզ հետ է լինելու մինչև աշխարհի վաղճանը։ Սա նշանակում է, որ Տերը ամեն վարկյան մեզ հետ է և մենք զգում ենք նրա կենդանի և օրհնաբեր ներկայությունը մեր կյանքում, ասաց Տեր Եփրեմը։ Պատարագի ավարտին կատարվեց նաև հայրապետական մաղթանք, որի ընթացքում հոգևոր դասը և հավատացյալները միասնաբար աղոթեցին մայրաթոր Սուրբ Էջմիածնի անսասանության համար։ Համբարձման տոնի առիթով առաջնորդարանի հանդիսությունների սրահում նուրբ երիտասարդաց միության անդամների նախաձեռնությամբ հանդիսություն էր կազմակերպվել։ Ելույթ ունեցան Սուրբ Պայծառակերպություն մայր տաճարի երգչախումբը, հայորդյաց տան կանոնի և դուդուկի գեղարվեստական խմբերը։ Սուրբ Գրիգոր Նարեկացու անվան վարժարանի սաներն ազգային հագուստներով ներկայացրին, թե ինչպես է ժողովուրդը նշում ջանգյուլումը՝ վիճակ գցում, կուժերով ու ծաղիկներով տնետուն շրջում։ Հայաստանի ծաղիկներ ազգագրական պարեխումն էլ վարպետաց դաս անցկացրեց ներկաներին սովորեցնելով ջանգյուլումի ժողովրդական պարերը։ Ալվարդ Նազարյան, Արթուր Սարգսյան, Եկեղեցական կյանք, Մոսկվա։